Պարոն Այվազյան, բայց այդ սահմանափակումներով հանդերձ ինչպես կարողացաք նյութեր հավաքել։ Դա ինձ համար էլ է հանելուկ մնացել, դա ըստ երևույթին կա այսպիսի մի բան, որ Աստծու կամ տիեզերական ինչ-որ ուժի առկայություն ինձ թվում է գոյություն կա, որովհետև եթե դա չլիներ, դժվար թե ես կարողանայի այդ աշխատանքները իրականացնել։ Նրանց սահմանափակումներից, ձերբակալումներից, չգիտեմ, հազար ու մի ծեծ ու ջարդերից, բանից հետո դարձյալ էլի գնաց նորից այդ նույն ճանապարհով։ Միայնակ սար ու ձոր, չգիտեմ, այստեղ, անտեղ, չորս կողմը ադրբեջանցիներ, թե ինչ կանեն, կարող են, չգիտեմ, ծեծել, ջարդել, սարից գլորել, երբեք կենդանի չէր կարող վերադառնալ։ Ինձ համար էլ դա մինչև հիմա հանելուկ է, թե ինչպես եղավ այդ, ինչ էր, ինչ ուժ կար, ինչ ուժ էր մտել իմ մեջ, որ այդ մինչև 88 թվականը ամեն շաբաթ, կիրակի, հանգստյան օրեր, արձակուրդներ ես անցկացրել եմ Նախիջևանի տարածքում։ Ընդհանուր առմամբ ինչ հասցրեցիք արձանագրել։ Ընդհանուր առմամբ հասցրեցի, ուրեմն, գետնի երեսին եղած նախիջևանյան նյութական եւ մշակութային արժեքները 99%-ի չափով լրիվ լուսանկարել, չափագրել, արձանագրությունները հավաքել, երկու տեղ, երկու բան բաց մնաց, որտեղ տեղում անմիջապես ձերբակալեցին, հնարավոր չեղավ ժապավենները փրկել։ Դե այն ժամանակ այս թվային բաներ գոյություն Դա էի ուզում հարցնել, ինչ ավելի դժվար էր, ավելի մեծ էին սարքերը։ Ավելի ֆոտոապարատ պետք է ունենաս, հետո առաջի անգամ սև ու սպիտակ էի անում, հետո եկավ սլայդները, գունավորի համար սլայդներ, երկու ապարատով, նույնիսկ երեք ապարատով պիտի թաքցնես, էս անես, էն անես, 36 կադրը շուտ-շուտ նկարում ես, վերջանում է պիտի փոխես, հատուկ սև կտորով բաներ էի ստեղծել, որ փոխեն բաները, երբեմն ֆոտոապարատներն էին խափանվում, հնարավոր չէր լինում այն բան անել։ Եվ այդպես ամեն այցելության ժամանակ մի 10, 15, 20 ժապավեն լուսանկարում էի եւ բերում, ասենք, ստեղ հայտածում էի տալիս, տալիս էի նաև տպագրելու, բայց հետո լրիվ ֆինանսական ծախսերը մեծ էին, ստիպված եղա սովորել նաև հայտածել այդ ժապավենները, տպագրել ինքս, որովհետև բաներ կար, որովհետև եղանակը ինչ եղանակի որ լինում էր, ստիպված էր լինում անմիջապես լուսանկարել եւ հեռանալ։ Մի 2-3 րոպեի ընթացքում, որովհետև իսկուն հավաքվում էին, էս կողմ, էն կողմ։ Ինձ օգնեց նաև ադրբեջաներեն լեզուն գրեթե վարժ իմանալս, շատ Հիմա էլ գիտեք։ Հա, հիմա էլ գիտեմ, իհարկե, նույնիսկ ժամանակին, տարիներին ադրբեջաներեն հոդվածներ էի գրում, իրենց թերթերում տպագրվում էին։ Դա եւս օգնեց որոշ բաներ, մի շարք անգամներ ձերբակալվել են եւ այլ եւ այլն։ Փառք Բայց հետ չեք կանգնել, պարոն Այվազյան։ Ինչպես։ Հետ չեք կանգնել նպատակից։ Դա եմ ասում, այ հետ չեմ կանգնել, այ ես ոչ թե մարկային տեսակետից կարող էի վախ առաջանել, չգնայի, բան չանեի, հետո ամուսնացել էի, կինս մի կողմից, երեխաները մի կողմից արդեն նու չէին ուզում գնայի, որտեվ իրոք շատ սարսափելի բաներ էին կատարում։ Մեկ անգամ կնոջս ու մեծ տղայիս հետ էին գնացել, Աբրագունիսի վանք գնացինք, տղաս այն ժամանակ 4-5 տարեկան է պետք է լիներ, իսկ գերեզմանատունը գնացինք, որ լուսանկարենք, իսկուն հավաքվեցին մի 10-15 հոգի, սկսեցին ով ես, ինչ ես, քաշ քշոց եւ այլ եւ այլն, տղաս էլ ուրեմն լացում էր, բան անում, քարերը վերցնում էր, դրանց էր խփում, պապայս բան չասեք, էս կանեք, են չան։ Ինչևէ, այդպիսի բազմաթիվ դեպքեր են եղել, փառք Աստծո, որ դարձյալ, ինչպես նշեցիք, հետ չկանգնեցի։ Սա այդ տիեզերական երևի բանն էր, հովանավորությունն է, չգիտեմ, որ դա ինձ օգնեց, մինչև հիմա էլ ես չեմ կարողանում հասկանալ, թե ինչ ուժ էր դա, ինչ ուժի շնորհիվ կարողացա այդ ամեն ինչը փրկել։ արգելքը, որ տեղական իշխանությունները դրել էին Նախիջևանի այս կամ այն բնակավայրը կամ հուշարձանները մոտենալ, լուսանկարել, չափագրել, դա անհնարին մի բան էր։ Որ թվականներից արդեն արգելում էին։ Դա արդեն 65, 66 թվականներից։ Անհնարին մի բան էր։ Ուրեմն առաջի բարդությունն այն է, եթե այնտեղ գրանցում չունես Նախիջևանի տարածքում, ուրեմն չես կարող ազատ ելք ու մուտք ունենալ։ Սահմանային գոտի էր, Ադրբեջանը հասել էր նրան, Հայաստանի տարածքում էլ կա սահմանային գոտի արաքսամերձ հատվածներում կամ որտեղ սահմանամերձ հատվածները սահմանից մի 5, 6, 10 կիլոմետր առավելս այդտեղ սահմանային հատված է, ելք ու մուտքը մի քիչ դժվարություն կա։ Իսկ Ադրբեջանը հասել էր նրան, որ ողջ Նախիջևանի ամբողջ հանրապետության տարածքը հայտարարել էր սահմանային գոտի։ Իսկ դուք ո՞նց էիք կարողանում նկարել, արձանագրել։ Դե հիմա դա ասեմ ձեզ, որովհետև պետք է այնտեղ ասենք մուտք գործելու համար այսօրվա լեզվով ասած վիզային սիստեմ էր։ Պետք է գրություն ունեիք այնտեղից, որ ասենք հարազատներն ենք բնավորում, ծնողներդ են, չգիտեմ, կամ ինչ որ մի հարսանիքի պետք է մասնակցես կամ թաղումը եւ այլ եւ այլ։ Գրություն պետք է ուղարկեին, այստեղ Երևանում գրանցված անձնավորությունը պետք է դա ներկայացներ իր շրջանի ներքին գործերի բաժին, ներքին այդ բաժինը իր հերթին ներկայացնում էր Պետանվտանգության կոմիտեն, այդ անձին ստուգելու ով է, ինչ է, եթե թույլտվությունը կար, եթե մաքուր է մարդը, ոչ մի բան չի խախտել, չգիտեմ ինչ, այդ անցագիրը տալիս էին 5 օր, 10 օր, չգիտեմ, մինչև 2 ամիս, 3 Կարճաժամկետ։ Կարճաժամկետ 3 ամիս։ Դա իմիջիայլոց պետք է ասել շատ խիստ սահմանափակում ուներ, ասենք տվել են, ասենք Արինջ գյուղ գնալու համար։ Այս Արինջից հաջորդ գյուղը, ասենք 3 կիլոմետր է, 5 կիլոմետր է, չգիտեմ, ծանոթ ունես, բարեկամ ունես, ուզում ես այցելություն գնաս, անպայման պետք է տեղական իշխանությունը տեղեկացնի, թույլտվություն վերցնես, գնաս, նոր վերադառնաս։ Այսպիսի արհեստական դժվարություններ։ Էլ չեմ խոսում, եթե հանկարծ մոտենաս եկեղեցու մոտ, լուսանկարես, նայես, արձանագրություն արտագրես եւ այլ եւ այլ, կամ չափագրես, դրանք բացառված են եղել։ Ասեմ, որ Թուրքիայի տարածքում առավել ազատ ես հուշարձանին մոտենալու, լուսանկարելու եւ այլ եւ այլն։ Իսկ Նախիջևանի տարածքում հատուկ կարգադրություն էր արված իրենց Ադրբեջանի կենտրոնից, ներքին գործերի նախարարությունից, որ ովքեր կլինեն, կմոտենան, արգելելուց բացի պետք է անմիջապես ձերբակալեն, ու բանավոր այդպես չեն ձերբակալում, բերել գյուղական խորհուրդ կամ միլիցիայի բաժին։